Եվ Իսուս ասաց. Դատաստանի համար եկա այս աշխարհը, որպեսզի ովքեր չեն տեսնում, տեսնեն, եւ ովքեր տեսնում են, կուրանան։ Պարսեցներից ոմանք, որ Հիսուսի հետ էին, այդ լսեցին եւ նրան ասացին. Միտե մենք էլ քույր ենք, Հիսուս նրանց ասաց. Եթե քույր լինեիք, դուք մեղք չէիք ունենա, բայց հիմա ասում եք, թե տեսնում եք, եւ ձեր մեղքը ձեր մեջ հաստատ է մնում։ Սրելիք, շատ հաճախ մենք քրիստոնյաներս կամարասարակ մարդկությունը այնպիսի մտապատրանքի մեջ է, որ ինքը հաղորդ է ճշմարտությանը եւ գիտի ամեն ինչ եւ դժվարանում է իր կարծիքից եւ իր տեսակետներից զատ ուրիշ որևիցե մեկի կարծիքը կամ տեսակետը ընդունել։ Երբ որ Քրիստոս ասում է, ես եկա դատաստանի համար, չի ասում, որ չեկավ փրկության համար։ Եվ չի բացառում, որ Քրիստոս չեկավ միայն դատաստանի, այլ նաև փրկության համար։ Դատաստանը երբ է լինում, երբ որ մարդը մերժում է Քրիստոսին։ Երբ որ մարդը, ով կարծում է, թե տեսողություն ունի, ինչպես փարիսեցիներն էին կարծում, հոգևոր իմաստով, հոգևոր տեսողություն, նրանք պիտի դատապարտվեն, որովհետև իրենց տեսողությունը դերևս իրենց համար արդեն իսկ վկայություն էր իրենց մեղքի գիտակցության համար։ Լավ էր, որ չտեսնեին, ինչպես Տերն է ասում. Եթե չտեսնեին, մեղք չէին ունենա, բայց տեսնում էին եւ չէին ընդունում։ Դա է նրանց մեղքի ծանրությունը, դա է նրանց ամբողջ պատասխանատվությունը, որ մարդը, գիտեն, երբ որ մի մարդ գիտակցված ինչ-որ արարք է կատարում, դրա համար ավելի սաստիկ է պատժվում, քան չգիտակցված որևիցե արարքի համար։ Անգամ քրեական աշխարհի օրենսգրքում այսպես են հարաբերվում. կա դիտավորյալ սպանություն և կա չմտածված սպանություն, այսինքն ոչ դիտավորյալ։ Դիտավորյալի պարագայում ուրիշ պատիժ է սահմանվում, իսկ միամիտի, ինչպես որ ընդունված է ասել, պարագայում չմտածված, չկանխամտածվածի պարագայում ավելի մեղմացուցիչ պատիժ է սահմանվում։ Հայրաները, ովքեր կարծում էին, թե իրենք գիտեն ամեն ինչ Աստծո մասին, նրանք բնավ ոչինչ չգիտեին Քրիստոսի խոսքի համաձայն։ Եվ եթե համեմատում են սովորական հրեաներին եւ փարիսեցիներին, ապա փարիսեցիները իրենք իրենց ավելի իմաստուն եւ ավելի խորագետ էին կարծում։ Եվ շատից թե քչից հաղորդակից էին աստվածային ճշմարտությանը։ Եվ դրանով իսկ իրենց մեղքը ավելի էին եւ պատասխանատվությունը, պատիժը, դատաստանը ավելի էին ծանրացնում։ Ինչպես մեզանից շատերը, սիրելի։ Երբ որ մենք գիտենք ճշմարտությունը եւ այն անտեսում ենք, մեր մեղքը եւ պատասխանատվությունը ավելի ծանր է լինում։ Երբ որ քրիստոնյան գիտի, որ պետք է սիրել, բայց չի սիրում, ատում է դրա փոխարեն, երբ որ քրիստոնյան գիտի, որ պետք է չգողանալ, բայց գողանում է, երբ որ քրիստոնյան գիտի, որ պետք է չսպանել, բայց սպանում է, եւ այս մեղքերի շարանը եթե շարունակենք, իրի երկարի ժամերով, գիտի, որ մեղք է, բայց դա կատարում է, դա արդեն իսկ իրեն համար դատապարտություն է։ Եկա դատապարտության համար, բոլոր նրանց, ովքեր որ իմանում են եւ մերժում են, բոլոր նրանց համար, ովքեր որ չեն ընդունում ճշմարտությունը, իմանալով հանդերձ, որ դա է ճշմարտությունը։ Իմանալն ուրիշ է, ընդունելը լրիվ ուրիշ բան է։ Ինչը որ փարիսեցիների մոտ էր, նրանք սպասում էին, ամբողջ իրա ժողովուրդը սպասում էր Մեսիայի գալստյանը, նրանք ամբողջությամբ դրան էին պատրաստվում, բայց երբ Մեսիան եկավ, Հիսուս Քրիստոսը, մեր Տեր Աստվածը, նրանք չընդունեցին եւ անգամ խաչը բարձրացրեցին, եւ դա իրանց համար ավելի ծանր մեղք եղավ, քան նրանց, ովքեր որ չգիտեին, ովքեր որ չէին տեսնում ու պիտի տեսնեին, այսինքն մենք հեթանոսներս, մյուս բոլոր ազգերը հրեաներից բացի, ովքեր որ ընդունեցին Քրիստոսին, դրանով իսկ նրանց հոգևոր տեսողությունը բացվեց, եւ նրանք կարողացան տեսնել այն լույսը, որի
ներքո մերկացա մարդկության մեղքերը։ Եվ այս դուսից ոչ մեկի դեռևս չի հաջողվել թաքնվել։ Ոչ մեկի։ Որևից է պատնեշ ստվեր չի կարող դնել այդ լույսի վրա, որտեղ այդ լույսը կատարյալ է։ Եվ այդ լույսի տակ էլ եմ կրկնում, մերկանում են մեր բոլորի մեղքերը։ Եվ խուսափել դրանից հնարավոր չէ նույնպես, սիրելի։ Եվ այնուհետև փարիսեցիների հարցին պատասխանելուց հետո Քրիստոս ճշմարիտ հովվի օրինակն ու նախատիպն է մեզ տալիս։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, ով ոչխարների փարախը դռնով չի մտնում, այլ ուրիշ տեղով է բարձրանում, նա գող է եւ ավազակ։ Իսկ ով դռնով է մտնում, հովիվն է ոչխարների։ Դռնապահը նրա համար բացում է դուռը եւ ոչխարները լսում են նրա ձայնը։ Նա իր ոչխարներին աննով է կանչում եւ նրանց դուրս է անում։ Եվ երբ իր բոլոր ոչխարներին հանի, նրանց առաջ նրանց առջևից է գնում, եւ ոչխարները հետեւում են նրան, որովհետեւ ճանաչում են նրա ձայնը։ Օտարի հետևից չեն գնա, այլ կփախչեն նրանից, որովհետև չեն ճանաչում օտարի ձայնը։ Հիսուս նրանց այս առակն ասաց, իսկ նրանք չէին իմանում, թե ինչ է այն, որ նա իրենց ասում էր։ Դարձյալ Հիսուս նրանց ասաց. «Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ ես եմ ոչխարների դուռը. բոլոր նրանք, որ ինձանից առաջ եկան, գողեր էին եւ ավազակներ, ուստի ոչխարները նրանց ճանաչեցին, ես եմ դուռը. Եթե մեկը իմ միջով մտնի, կփրկվի, կմտնի եւ կերնի եւ ճարակելու բան կգտնի. գողը գալիս է միայն, որպեսզի գողանա, սպանի ու կորստյան մատնի. Եվ ես եկա, որպեսզի կյանք ունենաք եւ առավել եւս ունենան. Ամեն»։ Մեզ համար հովի կատարյալ օրինակ թերևս այս տողերից դուրս չկարողանան գտնել։ Ո՞վ է հովիվը, սիրելի։ Եթե փորձենք անբան հոտի հետ համատել եւ բանական հոտի հետ, բանավոր հոտի հետ, ապա պիտի տեսնենք։ Անբան հոտի հովիվը իր ոչխարներին պահում է, այսինքն կենդանիներին իր պահում է, դրանցից ինչ որ շահ ակնկալելով։ Դա կլինի կաթ, դա կլինի միս, կլինի բուրդ եւ այսպես շարունակ։ Եվ դա իր շահն է, որ ինչքան իր ոչխարները կանաչ եւ դալար տեղերում արոտանեն, այնքան պիտի պարարտ լինեն։ Եվ իր եկամուտը դրանից ավելի պիտի մեծանա։ Բայց բանական հոտի հովիվն ով է։ Բանական հոտի հովիվը նա է, ով իր ոչխարներից շատ չի ակնկալում։ Եվ իր հոտի ոչխարների վրա մեծ բեռներ չի դնում։ Եվ իր հոտին հովում է ոչ թե շահով, այլ սիրով, որովհետև միակ շահը այդ հովվի ապաշխարած հոգին է, փրկված հոգին է, անմահությամբ դարձած հոգին է։ Ես եմ դուռը, ով ինձանով մտնի, նա պիտի փրկվի եւ ճարակելու բան ունենա, ուտելու բան ունենա։ Քրիստոսով միայն մեր փրկությունը եղավ, սիրելի։ Եվ առանց Քրիստոսի հնարավոր չէ մեր փրկությունը։ Մենք արտաքսվեցինք պատվիրանազանցության պատճառով դրախտից։ Այդ դռները մեզ համար փակվեցին այնքան ժամանակ, քանի դեռ Քրիստոս չէր եկել։ Քանի դեռ Աստծո որդին չէր մարմնացել, մեզանից մեկը չէր դարձել։ Եվ իր օրինակով, իր կյանքի օրինակով, եւ իր միջոցով, իր միջով միայն մեզ բոլորիս կարող է առաջնորդել դեպի այն փարախը, որտեղ որ մենք մեզ ապահով պիտի զգանք։ Այս իմաստով արքայությունը, որտեղի համար արարվել ենք, որտեղի համար ստեղծվել ենք, որտեղի համար եւ մենք ապրում ենք այս կյանքը, այս աշխարը, որպեսզի ապաշխարած արդեն կարողանանք այդ դռնով անցնել եւ ճարակելու բան գտնել, ուտելու բան գտնել։ Այն ուտելիքը, որը հավիտենական է, այն ուտելիքը, որը մանանայեցել թանկ է մեզ համար։ Ձեր հայրերը կերան մանանան անապատում, բայց մեռան։ Ես հացը, որ տալիս եմ իմ մարմինն է, որով ուտի, պիտի ապրի։
Եվ հավիտենական պիտի ապրի, հավիտենապես պիտի ապրի։ Եվ ոչ թե ժամանակավորապես։ Այնինչ բերանն է գնում, բերանով է մտնում է, բերանը գնում է որովայնը եւ դուրս է գալիս։ Բայց այնինչ բերանից դուրս է գալիս, սրտից է դուրս գալիս։ Սիրելի մեզ համար, քրիստոնյաներիս համար, ոչ թե ոչ միայն հացի, այլ նաև բանիվ, Աստծո բանիվ, Հիսուս Քրիստոսով, բանը մարմին եղավ, և բանը պատարագի ժամանակ այս Սուրբ Խորանից բաժանվում է բոլորին։ Եվ այս բանն է մարմնացյալ, Աստծո խոսքն է մարմնացյալ, որ մեզ պետք է փրկի։ Առանց այս բանի, մարմնացած այս բանի, հացի և գինու տեսքով, փրկությունը քրիստոնյայի համար գոյություն չունի։ Եթե պիտի լիներ փրկություն առանց բանի, բանը մարմնանալու կարիք չպիտի ունենար։ Եվ մենք քրիստոնյաներս հստակ գիտենք, որ մարմնացած բանն է մեր ճշմարիտ հովիվը։ Եվ մեր կյանքի միակ նպատակը նմանվելն է մեր հովին և նրա հետևից գնալն է։ Ասում է, գողը դռնով չի մտնում, բարձրանալով գողն ու ավազակը։ Նախ գողը գիտեք ովքեր են, տարբեր են գողն ու ավազակը։ Ավազակները ուրիշ էին, գողերն ուրիշ։ Գողերը տուն էին մտնում թալանելու, ավազակները ճանապարհներին պահ էին մտնում և անցորդների վրա հարձակվում, թալանում, սպանում և հալածում էին մարդկանց։ Բայց այստեղ Քրիստոս ավազակին ու գողին նույնացնում է։ Ամեն դեպքում ճանապարհին էլ կարող են մեզ ավազակները հարձակվել, և տունը նստած ժամանակ էլ կարող են գողերը մուտք գործել։ Եվ ովքեր էին այդ գողերն ու ավազակները, այն բոլոր սուտ մարգարեններն ու վարդապետները, ովքեր Քրիստոսի անունից եկան Քրիստոսից առաջ և Քրիստոսից հետո էլ գալիս են դեռ։ Բոլոր դրանք են այդ սուտ հովիվները, կեղծ հովիվները։ Բոլոր նրանք, ովքեր իրենց շահի համար են հովում, բոլոր նրանք, ովքեր իրենց տասանորդի համար են հովում։ Այսօր շատ ունենք կրոնական կազմակերպություններ, որտեղ պարտադիր երևույթ է դարձել տասանորդը, որտեղ մարդիկ անգամ հաշվետվություն են ֆինանսական ներկայացնում, որպեսզի հստակ տասանորդ տան։ Այդ սուտ մարգարեները և այդ կեղծ հովիվները, երբ որ իրենց հոտին վտանգված են տեսնում, առաջինը իրենք են թողնում և փախչում։ Ասացիս ապացույցը շատ հեռու չէ մեզանից, սիրելի։ Դեռևս ապրիլյան պատերազմի ժամանակ այդ բոլոր սրտացավ, այդ բոլոր սիրող չակերտյար սրտացավ և սիրող հասկացել, հովիվները պահ էին մտել և իրենց հոտը թողել էին գայլերին հոշոտման համար։ Եվ սա ամենամոտը, այդ եթե պատմությունը քննենք, բազմաթիվ են այդպիսի օրինակներ։ Եվ մեր հովիվը ոչ թե Մսից ու Արյունից է մեզպես, ինչպես որ մենք ենք, այլ մեր հովիվը ճշմարիտ Հիսուս Քրիստոսն է։ Եվ ասում է, ինձանից առաջ եկողները բոլորը գողեր և ավազակներ են, ոչ թե մարգարեներն ու այն բոլոր հայրերը, նահապետները, որոնց որ Աստված իրենն էր համարում, քանի որ ասում էր, ես եմ Հակոբի, Աբրահամի, Հակոբի և Իսահակի Աստվածը, այլ բոլոր նրանց, ովքեր որ մինչև Քրիստոսի գալուստ անգամ հայտարարվում էին, որ իրենք են Մեսիան և հրեա ժողովրդին շեղում էին, ապստամբության էին առաջնորդում, նրանց տանում էին կարծեցյալ, թվացյալ ինչ-որ երջանիկ կյանքի, փրկության, ինչ-որ, չգիտեմ, լուծերից և հեղափոխություններից էին խոսում, հռոմեական և աշխարհի մյուս իշխանությունների։ Բայց Քրիստոս եկավ և մեզ մի հստակ պատգամ տվեց, որ եթե մարդը ինքն իրեն դեռ չի հաղթել, չի կարող աշխարհին հաղթել։ Եթե ուզում եք հաղթանակ արձանագրել,
Եթե ուզում եք հաղթանակ հայտարարել, եթե ուզում եք հաղթանակ հռչակել, նախ ինքներդ ձեզ հաղթեք։ Հետո նոր մեր Տիրոջ պես կասեք, ես հաղթեցի աշխարհը։ Քրիստոս այդ սուտ եւ այդ ավազակ, այդ կեղծավոր շինծու հովիվներից էր ու առաջնորդներից էր մեզ զգուշացնում։ Անգամ սիրելի հոգևոր անդաստանում այդպիսի կան, անգամ հոգևոր անդաստանում։ Եվ եթե հոգևոր անդաստանում այդպիսի կան, աշխարհիկը դրանից ապահովագրված չէ։ Հիշեք սիրելի, որ մենք ունենք մեկ Տեր, մեկ Թագավոր, մեկ առաջնորդ, մեկ հովիվ, որը մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Եվ որով է մեր փրկությունը, եւ եթե իրենից դուրս փրկություն պիտի փնտրենք, մենք չպիտի փրկվենք երբեք։ Հստակ ասում եմ, ես եմ դուռը։ Իրանով պիտի փրկվենք, սիրելի։ Մինչև իր մեջով չանցնենք, ինքը մեր մեջով չանցնի, մենք չպիտի փրկվենք։ Ուստի որպես պատգամ, կոչ, հորդոր խնդրանք հովիս Մսից ու Արունից, ոչ թե ինձանից, այլ բացարձակ ճշմարիտ եւ բացարձակ սեր եւ բացարձակ ողորմություն մեր Տեր Աստծուց, սիրեք նրանց։ Սիրեք եւ ատելությանը վարկյաններ անգամ մի նվիրեք։ Սիրեք եւ սիրեք այնպես, ինչպես որ ուզենայիր, որ դու սիրված լիներ։ Այնպես ինչպես որ Աստված սիրեց անշահախնդիր ձևով։ Այնպես ինչպես որ Աստված սիրեց եւ իր սերը ապացուցեց անձնազոհությամբ։ Եթե չկա անձնազոհության սիրո մեջ, չկա եսի սպանելը սիրո մեջ, այդ սերը լիարժեք չի կարող լինել։ Եվ եթե այդ եսն էլ, որ թույլ չտվեց հերյաներին, փարիսեցիներին տեսնել Մեսիային, տեսնել Քրիստոսին, քանի որ իրենց հոգևոր աչքերը այդ եսն էր կուրացրել, եւ ոչ թե տգիտությունը, իրեն գիտեին, բայց եսը կուրացրել էր, թույլ չէր տալիս, որպեսզի տեսնեին, ինչպես շատերի սպարակայում ճշմարտությունը գիտենք, բայց ընդունել չենք կարող, որովհետեւ մենք մեզ ավելի շատ ենք սիրում, քան ճշմարտությունը։ Աստված թող ձեր հոգիները պայծառացնի, ձեր միտքն ու հոգևոր տեսողությունը լուսավորի, որպեսզի երբեք ու երբեք խավարից, երբեք ու երբեք խավարի մեջ չմնաք եւ երբեք ու երբեք լույսից անհաղորդ չպահեք ձեզ։ Աստված օրհնի ձեզ։ Սուրբ Հոգու, մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի եւ Հայր Աստծոս սերն ու խաղաղությունը ձեզ բոլորիդ հետ, այժմ եւ միշտ եւ ավիտյանս ավիտենից, ամեն։